Եթե նայենք որպես քարոզարշավ, չնայած դու вообще իրավունք չունեիր քարոզարշավ անեիր, դու գործող կառավարություն ես, այ թռած դու ինչ իրավունք ունես։ Եթե այդքան լավ ես աշխատել, լավ ես գործել, վախդ ինչ Հո առարկություն չկա թռած բառի հետ։ Հա՞։ Հո առարկություն չկա։ Կամ որ ինքը աշխատանքային ժամին իրավունք չունես ամեն ինչ անելու, առարկություն չկա։ Ոնց կարող առարկություն լինի։ Ոնց կարող է իրա չի կարելի ասել մի բառ, որ ինքն է օգտագործում։ Սենց է, չէ՞։ Ես ասում եմ, ցանկացած մեկը փորձի համար կարա բռնի Ալենին փողոցի մեջ ու թքի երեսին։ Վստահ, որ իրեն չեն դատելու, որտեղ նախադեպ ունենք։ Ինքը թքել է, դատախազն էլ ասել է, որտեղ հանցակազմ չկա։ Դուք Ալենին որ տեսնում եք, վստահաբար, առանց հետևանքների մասին մտածելու, կարող հանգիստ թքեք դեմքին։ Մենք նախադեպներն ունենք։ Հիմա Արտակը ինչ ասում է, ամեն ինչը աչոտը կատակ է։ Շենգավիցի է։ Ամեն ինչի աչոտը կատակ է, ասում է թռած, որտեվ ինքը մի ամբողջ արցախցիների 120,000 իրանց հացը լափելուց հետո, իրանց փուռը տալուց հետո իրանց ասում էր թռածներ։ Հենց որ չմտածեք, ինքը սխալ բան է ասում, սխալ բան չի ասում։